այս պատերազմական իրավիճակում մի փոքր տրամադրությունը բարձրացվի, կարծում եմ այո, գոնե երեխաները մի քիչ կուրախանան, տրամադրություն կբարձրանա։ Շուտով վերջի զանգի, արդյոք դպրոցներում այլևս դրամահավաք չեն անում։ Ես ճիշտ ասած դպրոցների հետ կապ չունեմ, դրամար ցավում եմ չեմ կարող օգնել։ Համասարանում չկա այդպիսի բանը այլևս։ Չգիտեմ, ես քոլեջում եմ սովորում։ Չգիտեմ։ Իմ երեխաները մեծ են, չեմ իմանում։ Բայց դա վատ բան է։ Դրամահավաքը իհարկե։ Даже в моё время я заканчивала 58-ю школу здесь русскую на площади. Этот вопрос стоял. То есть 40 лет тому назад стоял. Я думаю, что выпускной вечер обязательно надо, это на всю жизнь. Но деньги, потому что разные состояния у людей, разные возможности, я думаю, должны быть ограничения какие-то. Я так думаю. Ну, это праздник на всю жизнь, я думаю, обязательно должно быть. Что-то верчин занге, инче картум, да просто нерум драма хавак ираканас фуме. Ты ж нас от этой речи, чем чеки тем драма хавак нера, лину мас тех тече, и сарцахице меке, мы измут вочь ми драма хавак чика. Ստեղիների հետ չգիտեմ, չեմ կարող ասել։ Ես բժիշկ եմ, ճիշտ ասած հիմա տեղյակ չեմ դրամահավաքից կամ դպրոցական այդ միջավայրից, չեմ կարող պատասխանել ձեր հարցին։ Իսկ ձեր ժամանակ երբ դուք եք ավարտել դրամահավաք եղե՞լ է։ Դրամահավաք, ասենց ասած, հավաքվել է դրամ ռեստորանի կամ շորի համար, իհարկե հավաքվել է։ Այդի պարզա բոլորն է գիտեն, իմա չեմ կարող ասել, ոչ, չի հավաքվել, էդ թաք ստը։ Դպրոցում հարցրեք։ Ինձ թվում է անում են, ես տեղ չեմ, մեր եխի քարտը վերջացրել են դպրոցը, ինձ թվում է կանեն նորից այդ միջոցառումները, 10-րդ դասընթացները սպասում են, չէ դրան։ 12, հիմա 12-ը։ Ես վաղուց ստեղ չեմ եղել, դրամար չգիտեմ։ Շուտով վերջին զանգի, արդյոք դպրոցներում այլևս դրամահավաք չեն անում։ Ոսկին կաուկա։ Չեն անում, ես կարծում եմ։ Ճիշտ ասած, հիմա երեխա չունեմ դպրոցական, բայց կարծում եմ չեն անում։ Ես տենց եմ մտածում։ Կարծում եմ ծնողներն են։ Ծնողների ցանկությունն է, նախարարությունը չի թույլատրում։ Ճիշտ եք համարում դրամահավաք։ Ճիշտ ասած, մեր երեխաների համար, որ իրենք ուրախանան, այս պատերազմական իրավիճակում մի փոքր տրամադրությունը բարձրացվի, կարծում եմ այո, գոնե երեխաները մի քիչ կուրախանան, տրամադրություն կբարձրանա, իսկ եթե այս վիճակում չլինեինք, իհարկե ճիշտ չեմ համարում, բայց հիմա պետք է, որ տրամադրություն բարձրացնենք, ամեն ինչ պետք է անենք, որ մեր երեխաները ուրախ լինեն, այդ դրա համար կողմեմ։